Շատերի կողմից քննադատություն կա, թե ինչ գործ ունի ազգային անվտանգության ծառայության տնօրենը հասարակական վայրում կարգ ու կանոն ապահովելու հարցում։ Շատ պարզ մի պատճառ կար, ես գտնվում էի այդ օրը Արցախում, աշխատանքային այցով գտնվում էի Արցախում, երբ զանգահարեց ինձ Վալերի Օսիպյանը և ասեց, որ վիճակը լարված է Իջևանում, այնուհետև սկսեց զանգահարել ինձ իմ տեղակալը Էդուարդ Մարտիրոսյանով, հետո դարավ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, նա էր փոխարինում ինձ, երբ որ ես Արցախում եմ, եւ ասեց, որ վարչապետը հանձնարարել է, որ մեկնենք Իջևան, Ա վարչության ժողովրդի մեջ հայտնի Ալֆա ջոկատայիններին տանել, որ ժողովրդին ծեծ է։ Ասեցի, որ հանկարծակի նման բան չանեք, որովհետեւ այդ վարչությունը նախատեսված է այլ գործառույթներ իրականացնելու համար, հակա ահաբեկչական գործողություններ իրականացնելու համար։ Նիկոլ Փաշինյանը զանգում էր ինձ, Օսիպյանին, ասում էր՝ «Ջարդեք, սատկացրեք, սպանեք, արյան գետեր եմ ուզում տեսնեմ»։ Եվ գնացել եմ, պատասխանում էինք, որ չի կարելի, մենք բառացի ենք սիտում, բառան այո, կարող է արյան գետերը, այո, ապացույցներ ունեք, պարոն Վանեցյան, խոսքը ապացույցը, կարծում եմ Օսիպյանի խոսքը ապացույցը։ Եվ մեկնեցինք ընդեղ, եւ իմ եւ Վալերի Օսիպյանի աշխատանքի արդյունքում, որ չտրվեցինք այդ ապօրինի հրամանների կատարմանը կամ այդ էմոցիաների, չիրականացրեցինք այդ միջոցառումը եւ կարողացանք առանց արյան գետերի կանխել այս իրականում ապօրինի գործունեությունը, որ իրականացնում էին Մելիջևանի եւ Հարակից գյուղերի բնակիչները։ Շատ են եղել այդպիսի ապօրինի հրահանգներ։ Եվ առաջիկայում ձեզ մի սպասենք նոր նմանատիպ բացահայտումների, որովհետեւ միշտ ասում եք ժամանակը գա կխոսեմ, հիմա եկել է։ Կամաց-կամաց խոսում ենք ամեն ինչի մասին, նաեւ ժամանակի հետ կապ, ժամանակի մեջ ամեն ինչի մասին կխոսենք։ Պարոն Վանեցյան, ձեզ մեղադրում եմ, որ պետք է ժամանակին խոսել այդ ամենի մասին, կանխել, ավելի շատ բան ասել։ Ժամանակին, երբ որ ես տվեցի հրաժարական եւ իմ հրաժարականի տեքստը շատ խորը իմաստ ունեցող տեքստ է,
Եվ օր ամեն օր մենք տեսնում ենք, որ ինչ ասել եմ, ցավոք սրտի իրողություն է դառնում։ Կորցրեցինք արդեն մեր հայրենիքի մի հատված։ Արցախի 70% կորցրեցինք։ Կորցրեցինք 5000, շուրջ 5000 զոհ ունեցան։ Կովիդի արդյունքում ունեցանք 1500-ի չափ զոհեր։ Ունեցանք փլուզված տնտեսություն։ Դուք նկատել եք 3 դոլարը կուրսը ինչ կանա դառը։ 503 508 դրամ։ Դուք հասկանում եք, որ տնտեսությունը քանդվում է։ Դուք հասկանում եք, որ երկիրը քանդվում է։ Հասկանում եք, որ արդեն էլ տեղ չունենք։ Հասկանում եք, որ օթանավերը սկսեցին թռնել, ազգի 50% արտագաղթելու է։ Հասկանում եք, ինչ է կատարվում։ Մի տարի, որ ասում եք, չեք խոսել, ով չի խոսել։ Խոսել եմ, բարձրաձայնել եմ, դիմացել եմ այն ստոր, սուտ, նվաստացուցիչ արարքներին, որը տարածվել է։ Անընդհատ խոսում ենք, ասում ենք, որ այս մարդիկ սուտ ասան են, այս մարդիկ խաբում են, ինչ են անում։ Ով Նիկոլի հետ չի դավաճանա, տեսակ դավաճանը ով է։ Նիկոլ անունը դաճվեց Հայոց բարարանի մեջ։ Մի րոպե, երկիրը 30 տարի է քանդվում է։ Հա, հաու ջան, դուք էլ Նիկոլի կողքն եք։ Ես էլ Նիկոլի կողքն եմ եղել, տեսել եմ, որ քանդվում է, ասել եմ Նիկոլ կանգ առ, ասել եմ լսի, այո, Նիկոլին հավատացել եմ, ու արել եմ ամեն ինչ, որ ես երկիրը նորմալ երկիր դառնա, բայց որ տեսել եմ, չի կարում ես մարդը կառավարի, ասել եմ Նիկոլ կանգ առ, ու դուրս եմ եկել։ Այսօր էլ տեսար ինչ եղա, ասում է, քանի տարի է, 30 տարի է։ Նիկոլը, մի խանգարեք, էլի կողքից։ Ինչևից է, ժողովուր, կներեք, մի քիչ էմոցիոնալ խոսեցի։ Մենք ունենք խնդիր, մեր խնդիրը այսօր մեր երկրի, մեր հայրենիքի փրկությունն է։ Ես եւ իմ գործընկերները բազմիցս նշել ենք, որ սա զուտ քաղաքական պայքար չէ, սա պայքար է հանուն հայրենիքի փրկությունը։